Ինչ ասացիք։ Աշկից Չերեբաս։ Давай, Տարեյան։ Հարգելի ոստիկաններ, դուք տեսնում եք, փորձում ա խոչընդոտել։ Ինչու եք այստեղ կանգնած։ Բազմիցս վաղ առավոտից այս անձը փորձում ա խոչընդոտել։ Դուք այստեղ ձեզ ասել են միայն Ստեփան Ասատրյանի անվտանգությունը պահելու, հասարակական կարգ ասելով դուք հասկանում եք Փաշինյանի ու իր թիմակիցների անվտանգությունը պահելը։ Դա եք հասկանում։ Իմ մասնագիտական դեպքերի ժամանակ խոչընդոտելու դուք պարտավոր եք միջամտել։ Թե սպասում էիք հարվածեր նոր։ Այդպիսի հրահանգ եք ստացել։ Այդպիսի հրահանգ եք ստացել։ Ակնհայտ փորձում էր խոչընդոտել։ Ինչ է նշանակում աչքից չերևաս, գնացեք այստեղից եւ այլը։ Դուք չեք լսում։ Ընդհանրապես չեք լսում։ Ով է ձեզնից ղեկավարն, հա։ Ոչ, ցանկացածը օրենքի ծառայող է, իսկ օրենքի առաջ բոլորն են հավասար։ Քաղաքացին ոչ միայն սպառնում է, այլ նաև հայհոյանքներ է այսպես հորջորջում, հա։ Կարող եմ մոտենալ ինչ Օրեր առաջ նույն խուլիգանական պահվածք դրսևորած քաղաքացին է։ Հայտարարում եմ, որ դուք հասարակական Խնդրեմ, հարգելի հայրենակիցներ, ես ուղիղ հաղորդում եմ ներկայացնում հանցագործության մասին, իմ մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու փորձերի մասին, այս մարդիկ մեջքով կանգնել են։ Արփինե Սարգսյան, մեջքով կանգնել են, հանցագործության մասին հաղորդում եմ ներկայացնում։ Մեջքով կանգնած ոստիկաններ, խնդրեմ։ Հենց այդ իսկ պատճառով բոլորիս մոտ ենթադրություն կարող է լինել, որ այս անձիկ ուղիղ հրահանգ են ստացել խոչընդոտել ոչ միայն քաղաքացիների մուտքը, այլև լրագրողների աշխատանքը, որովհետև եթե մատնվում են անգործության, իսկ իրենք օրենքի ծառայողներ են և պարտավոր են քայլեր ձեռնարկել, չեն ձեռնարկում։ Սպասում են, որ մինչև այդ մարդիկ ձեռքերը երկարացնեն, նոր գուցե գործողություններ իրականացնեն, չնայած օրեր առաջ նույնիսկ այդպիսի պարագայում գործողություններ չիրականացրեցին։ Սա է ոստիկանության դեմքը։ Մեջքով շրջվում են, երբ իրենց հանցագործության մասին հաղորդում ես ներկայացնում։ Նույնիսկ չեն հարցնում, ինչ խնդիր էր առաջացել։ Չեմ խոսում այն մասին, որ իրենց ներկայությամբ էր։ Ահա, սա է ողջ համակարգի պատկերը։